Ես հայկական ժամանակ թերթի աշխատող չեմ, էլի որ ես գնամ ինչ-որ բաներ փնտրեմ ու հետո տարածեմ առանց հապացույցների, միայն թե աղմուկ բարձրացնեմ։ Իդեպ այդ նույն ձեռագիրը մնում է հիմա կառավարման համակարգում է տեղափոխվել։ Նույն շմի տարբերություն չկա։ Դեղին թերթիկի այդ այո, մակարդակով հիմա դարվում է կառավարական մակարդակով։ Հիմա ես ուրիշ բան ասեմ։ Ինչպես ես ասեցի, ես մասնակցել եմ բոլոր այն բողոքներին, այն շարժումներին, որոնք որ կոչված են եղել, այն բացասական երևույթները, որոնք ներհատուկ են իդեպ տոտալիտարից դեպի ժողովրդավարական գնացող պետությանը, ես դրա մեջ մասնակցել եմ եւ մասնակցել են բավականին շատ ակտիվ հասարակական կազմակերպություններ։ Հիմա երբ որ այդ հասարակական կազմակերպությունները այսօր այդպես անխոս հարսի պես իրենց պահում են, ինձ համար մի բան պարզ է, որ նրանք պայքարում են ոչ թե բացասական երևույթների դեմ, այլ անձանց դեմ, կոնկրետ երկրորդ ու երրորդի ժամանակին կարող է ինչ-որ որոշները եւ առաջինի, բայց խոսքը կրկնում եմ գնում է այսօր, դա ապացուցված փաստ է, որևէ մեկը չի կարող դա հերքել, այն նույն ակտիվ կազմակերպությունները հիմա նույն ակտիվ պաշտպանում են կամ ուղղակի ակտիվ կներեք լռում են, այդ լռությունը շատ անգամ ավելի շատ է բացատրում կամ խոսում իրենց կեցվածքի մասին, ես մնում եմ պայքարող երևույթների դեմ եւ միջև այդ երևույթները կան ես իմ էլի եմ ասում քաղաքացիական պարտքս եւ քրիստոնեական պարտքս եմ համարում դրանք բարձրաձայնելու ցավոք սրտի սնվում են իրենք թե ինչ են անում ես կրկնում եմ իմ խնդիրի չի բայց որ նրանք փաստորեն այո դավաճանել են այն խնդիրներին եւ նպատակներին, որին պետք է ծառայի հասարակական կազմակերպությունը դա հաստատ է։